Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Մեկ օր լռելուց հետո այս գիշեր ադրբեջանական կողմը դարձյալ դիվերսիոն ներթափանցման փորձ է արել Տավուշի հայկական դիրքերից մեկի ուղությամբ։ Հայկական բանակը կանխել է այդ փորձը առանց զոհերի և վիրավորների։ Հայաստանի պաշտպանության նախարարը կապ է հաստատել ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեի Կասպշիկի հետ, ներկայացրել իրավիճակը և հայտնել, որ ադրբեջանցիները բազմաթիվ զոհեր և վիրավորներ ունեն։ Ադրբեջանական կողմը այս տեղեկությունը չի հաստատել։ Ըստ պաշտպանության նախարարության, դիվերսիոն անհաջող փորձից հետո առավոտյան ադրբեջանական կողմը վերսկսել է հրետակոծությունները Տավուշի հայկական բնակավայրերի ուղղությամբ։ Այս գիշեր Ադրբեջանի հատուկ նշանակության ջոկատները ավելի քան 100 հոգանոց կազմով հերթական դիվերսիոն հարձակումն են գործել Տավուշի ուղությամբ, անվախ կոչվող սահմանապահ դիրքը գրավելու նպատակով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր կառավարության նիստը սկսեց այս հայտարարությամբ, շտապեց տեղեկացնել, հարձակման փորձը կասեցվել է, հայկական կողմը զոհեր, վիրավորներ չունի, մինչդեռ նախնական տվյալներով Ադրբեջանը ունի զոհեր, վիրավորներ, կորցրել է տեխնիկա։ Այնուհետև ադրբեջանական ստորաբաժանումները ժամը 05:20-ին սկսել են հրետակոծել Այգեպար և Մովսես գյուղերը, կիրառելով ականատետ և D-30 հաուբից։ Զուգահեռ գրոհներ են ձեռնարկվել անվախ դիրքի հարևան դիրքերի ուղությամբ, սակայն Հայաստանի զինված ուժերը բոլոր գրոհները վստահորեն հետ են մղել և իրավիճակը առել լիակատար վերահսկողության տակ։ Ուզում եմ ընդգծել, որ մեր կողմից զոհեր և վիրավորներ չկան, ոչ զինվորականների, ոչ քաղաքացիական բնակչության շրջանում։ Իրավիճակը Հայաստանի և Ադրբեջանի սահմանի Տավուշի հատվածում կտրուկ սրվել է հուլիսի 12-ին, երբ ադրբեջանական զինուժի զինծառայողները ՈՒԱԶ-ով պետական սահմանը խախտելու փորձ են կատարել։ Անցած 2 օրերին մարտական գործողությունների հետևանքով, որոնց ընթացքում կողմերը կիրառել են հրետանի, անոթաչու թռչող սարքեր և այլ զինտեխնիկա, պաշտոնական տվյալներով ադրբեջանական կողմից զոհվել է 11 զինվորական, այդ թվում գեներալ, գնդապետ և այլ բարձրաստիճան սպաներ և 1 քաղաքացիական անձ։ Հայկական կողմից 4 զինվորական, որոնցից 2-ը սպաներ։ Կառավարության նիստում այսօր 1 րոպե լրությամբ հարգեցին մեր զոհերի հիշատակը։ Նիկոլ Փաշինյանը թվարկեց Կիրակի օրվանից ադրբեջանական կողմը հրետակոծել է Մովսես, Այգեպար, Չինարի, Ներքին, Կարմիր աղբյուր գյուղերը, ինչի հետևանքով վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, բնակելի տներ։ Ես արդեն հանձնարարել եմ ուսումնասիրել վերջին օրերի հասցրած վնասները և տալ գնահատական։ Իդեպ այսօրվա հրետակոծության հետևանքով վնասվել է Այգեպար համայնքի մանկապարտեզի շենքը։ Պաշտպանության նախարարի մամլոխոսնակ Շուշան Ստեփանյանը զգուշացնում է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ստահոտ տեղեկություն է հրապարակել, թե իբր այսօր Հայաստանի զինված ուժերին պատկանող X-55 անոթաչու թռչող սարք է խոցվել։ Հայաստանի զինված ուժերի ոչ մի ԱԹՍ-ը չի խոցվել, իսկ հաղորդագրության եկից լուսանկարը իրականությանը չի համապատասխանում, այսպիսով հակառակորդը փորձում է ինչ-որ կերպ մեղմել իր բազմաթիվ տեխնիկական և մարդկային կորուստները, ասված է Հայաստանի պաշտպանության նախարարի խոսնակի հայտարարության մեջ։ Ավելի վաղ պաշտպանության նախարարի խոսնակ Ստեփանյանը հայտնել էր, որ հայկական ստորաբաժանումները խոցել են հակառակորդի տանկ, հրետանային և ականանետային մարտկոցների կրակային դիրքեր, որոնցից հրետակոծվում էին հայկական բնակավայրերն ու դիրքերը։ Հայտարարությանը կից նաև տեսանյութ էր հրապարակվել ռազմական գործողություններից։ Պաշտպանության նախարարի խոսնակից տեղեկանում ենք նաև, որ նախարար Դավիթ Տոնոյանը կապ է հաստատել ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկի հետ, ներկայացրել է պետական սահմանին ստեղծված իրավիճակը, նշել, որ ադրբեջանական կողմը ունի բազմաթիվ վիրավորներ և զոհեր, հայտարարել, որ Հայաստանի սահմանների նկատմամբ ադրբեջանական կողմի ոտնձգությունները բոլոր առկա ուժերով և միջոցներով տապալվում են։
Արտաքին գործերի նախարարի մամլո խոսնակ Աննա Նաղդալյանը ևս գրառում է արել սոցիալական ցանցերում, ընդգծելով, որ այս ագրեսիվ գործողությունը տեղի է ունեցել մարտական գործողությունների դադարեցման վերաբերյալ առավել վաղ ձեռք բերված պայմանավորվածության խախտմամբ և սահմաններին հարաբերական անդորի հաստատումն արձանագրող ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հուլիսի 15-ի հայտարարությունից հետո։ Արտաքին գերատեսչության ղեկավարի խոսնակը շեշտել է. Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը իր իսկ անհեռատես քաղաքականության արդյունքում հայտնվել է փակուղային իրավիճակում և այժմ ձեռնարկում է արկածախնդիր և ոչ կշռադատված քայլեր, որոնց համար պատասխան է տալու նաև սեփական ժողովրդի առջև։ Ստեղծված իրավիճակում հրամայական են հրադադարի անվերապահ և լիակատար վերականգնման, պահպանման և ամրապնդման ջանքերը, հայտարարում է խոստնակը, հավելելով, արտգործ նախարարը մշտական կապի մեջ է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հետ։ Անուշ Մկրչյան, Ազատություն ռադիոկայան, Երևան։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանի փոխանցմամբ նախորդ գիշերվա անհաջող դիվերսիայի արդյունքում Ադրբեջանը կարող է կորցրած լինել մինչև 20 հատուկ ջոկատայինների, մինչդեռ հայկական կողմը զոհ և վիրավոր չունի։ Ադրբեջանի կողմից կրակի դադարեցման պարագայում հայկական կողմը պատրաստ է թույլատրել զոհերի և վիրավորների տարհանումը։ Այդուհանդերձ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից հայտարարել են, որ Հայաստանի տարածքում ադրբեջանական զինուժը զոհեր վիրավորներ չի թողել։ Միաժամանակ չհերքելով այն տեղեկությունը, որ անցած գիշեր Ադրբեջանի զինուժը կորուստներ կրել է։ Ինչ վերաբերում է հուլիսի 12-ից ի վեր հայկական կողմի վիրավորներին, ապա Հովանիսյանն ասում է, 10 վիրավոր ունենք, նրանցից 4-ի վիճակը ծանր է, իսկ 1-ի վիճակը ծայրահեղ ծանր։ Նշեցիք ձեր Facebook-յան գրառմամբ, որ հակառակորդը կորուստներ զոհեր ունի և մոտավոր թիվը հայտնի և ինչ տեխնիկայի առումով ինչ կորուստներ ունի հակառակորդը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, միանգամից երկու հարցեր անդրադառնամ։ Հստակ գնահատել չենք կարող կորուստները, դիտարկվող կորուստները կարող է և մոտենան 1-2 տասնյակին նույնիսկ, բայց հստակ չեմ կարող ասել, չէի ուզենա պնդել մի բան, որ հետո դժվարներ ապացուցել։ Կսպասենք հակառակորդի հաստատմանը, ըստ այդմ ավելի մոտավոր կհասկանանք, սովորաբար գիտենք մոտավորապես իրենց ստելու չապաբաժինը։ Իսկ հայկական կողմից վիրավորներ։ Հայկական կողմից գիշերվա ընթացքում, հատուկ շեշտում եմ, այս գիշերվա ընթացքում տեղի ունեցող մարտական բավականին լայնածավալ գործողությունների արդյունքում մենք չենք ունեցել ոչ զոհեր, ոչ վիրավորներ։ Առիթից օգտվելով նշեմ, որ վստահ եմ հարցերում էլ լինելու էլեկտրոնային, մեր ընդհանուր առմամբ ռազմագործողության ընթացքում տեղի ունեցած ուրեմն վիրավորների մասով ասեմ, իրավիճակ չի փոխվել, 1 վիրավորի վիճակը շարունակում մնալ ծայրահեղ ծանր, առավոտվա դրությամբ չշտել եմ։ Վաղ առավոտյան վերսկսվել են Տավուշի սահմանապահ գյուղերի ռմբակոծությունները, հիմնական թիրախ են եղել Այգեպար, ներքին կարմիր աղբյուր, Չինարի, Մովսես, Տավուշ գյուղերը և Բերդ քաղաքը։ Այս պահի դրությամբ հարաբերական անդոր է, առավոտվա ամբողջ ընթացքում մեր բնակավայրերում վնասվել են 10-ից ավելի առանձնատներ, ինչպես նաև որոշ ենթակառուցվածքներ։ Առանձնահատուկ ուզում եմ նշել Այգեպարի, սահմանապահ Այգեպարի մանկապարտեզի ռմբահարումը։ Վնասվել է ջրագից Տավուշ ներքին կարմիր աղբյուր հատվածում, որի վերականգնման աշխատանքները ընթացքի մեջ են։ Առավոտյան, վաղ առավոտյան մոբիլիզացվել են մարզի քաղաք պաշտպանության բոլոր խմբերը և ինտենսիվ աշխատանքներ են ընթանում բոլոր ուղղություններով քաղաք պաշտպանության մեր բնակիչների, քաղաքացիական բնակիչների անվտանգությունը ապահովելու համար։ Հայտարարել ենք ներքին մոբիլիզացիա մասնավորապես ուրեմն պատասպարման առումով։ Մեր քաղաքացիները հիմնականում այդ ընթացքում գտնվել են ապաստարաններում և նկուղներում և բարեբախտաբար քաղաքացիական բնակության մեջ վիրավորներ և զոհեր չունենք։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր քաղաքացիներին պարտաճանաչ կազմակերպված գործելու համար, շնորհակալություն եմ հայտնում բոլոր կառույցներին, ովքեր մասնակցում են քաղաքացիների քաղաքացիական պաշտպանությանը։
Aravotvanits meng khndarkumner enk unetsel karavarutyan het yev aravote shut stegsvel e hretakotsvats bnakavayreri shinutyunneri gnahatman guykagerman haznajogov vorë amenorya tegekatvutyun piti ta vnasi vnasneri chapi tsavalneri veraberial yev Բավականից մենք պետք է սկսենք զբաղվել այդ տների բնակարանների վերականգնման աշխատանքներով։ Այն բնակարանները, որոնց վերականգնումը նպատակահարմար չի լինի, կկառուցվեն նորերը։ Ես ուզում եմ, որ մեր բնակիչները, որոնց բնակարանները վնասվել են, անհոգ լինեն այդ առումով և վստահ լինեն, որ մենք ամենասերմ ժամկետներում լուծելու ենք իրենց բնակարանների վերականգնման հարցերը։ Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովն այսօր ազատվել է աշխատանքից, այսպիսով Երևանից շրջանառվող լուրերը այս մասին հաստատվեցին։ Իլհամ Ալիևի եւ Էլմար Մամեդյարովի միջև հակասությունների մասին հայտնի դարձավ երեկ Ադրբեջանի կառավարության նիստի ընթացքում, երբ Ալիևը խիստ քննադատեց Մամեդյարովին, նշելով, որ չի կարողանում գտնել նրան աշխատասենյակում։ Թրենդ գործակալությունը հայտնում է նաեւ, որ նոր արտգործնախարար են նշանակվել, մինչ այդ կրթության նախարարի պաշտոնը զբաղեցնող Ջեհուն Բայրամովը։ Ermənistan Azərbaycan Dağlıq Qarabağ münaqişəsi ilə bağlı hansı addımlar atmalısınız? Demişəm. Hər bir məsələ ilə bağlı yol göstərmişəm. Ադրբեջանի նախագահ Հայաստանի հետ սահմանին ծավալվող մարտական գործողությունների ֆոնին խիստ դժգոհություն է հայտնում երկրի արտաքին քաղաքական գերատեսչության և անձամբ արտգործնախարար Էլմար Մամեդյարովի աշխատանքից, այս մասին Իլհամ Ալիևը հայտարարեց նախորդին կառավարության հեռավար նիստի ժամանակ։ Խարիջտեր Նազիլի նայլ մաշկուլ իդի։ Ինչով էր զբաղված արտաքին գործերի նախարարությունը, որտեղ էր այդ գերատեսչությունը ամսի 12-ին, երբ տեղի ունեցան այս իրադարձությունները, մենք բոլորս մեր աշխատավայրերում էինք, վարչապետն աշխատում էր, ես աշխատում էի մինչև առավոտ, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, պետանվտանգության ծառայության տնօրենը, արտաքին հետախուզության ծառայության ղեկավարը, ներքին գործերի նախարարը, անվտանգության խորհրդի քարտուղարը, բոլորն էլ ողջ գիշեր իրենց աշխատասենյակներում էին, բայց արտաքին գործերի նախարարին գտնել ես չկարողացա։ Հարցրեցի վարչապետ Ալի Ասադովին, ասա, թե նա քեզ ինչ պատասխանեց, դիմելով կառավարության ղեկավարին, երեք հարցնում էր Ալիևը։ Մեն սորուշտում Ալի Ասադովդան, սորուշտում հարդադը, սենը նե դետի, դեգինան։ Պարոն նախագահ, ես հարցրեցի, Մամեդյարովն ասաց, որ տանից է աշխատում, պատմում էր Ադրբեջանի վարչապետը Իլհամ Ալիևի զարմացած բացականչությունների ուղեկցությամբ։ Bəli, evdən işləyirəm. Mən Elmar Məmmədiyarova zəng elədim. Dedim ki, bəs siz dediyinizlərinizi ki, bu hadisələr sən haçan eşitmisən? Այո, ես զանգահարեցի Էլմար Մամեդյարովին և փոխանցեցի նրան ձեր խոսքերը, թե երբ իմացար, թով ուզում տեղի ունեցած իրադարձությունների մասին, որտեղ է իր գտնվում։ Նա կրկին ասաց, որ տանից էր աշխատում և այդ մասին իմացել է ժամը 3-ին։ Մամեդյարովը նաև ասաց, որ երեկոյան ժամը 6-ին կամ 7-ին զրուցել է նախագահի խորհրդական Հիքմետ Հաջիևի հետ, որը նրան է փոխանցել ձեր հանձնարարությունները։ Նախարարը նաև ասաց, որ զրուցել է մակում Ադրբեջանի ներկայացուցիչ Յաշար Ալիևի հետ, պատմում էր Ադրբեջանի վարչապետը, նշելով, որ այդ զրույցի ընթացքում կշտամբել է արտգործնախարարին։ Ես նրան ասացի, որ այդպես չի կարելի վարվել։ Պարոն նախագահը կառավարում է բոլոր գործընթացները և դու որպես արտգործնախարար պետք է սա և սա անես։ Ես հարցրեցի Մամեդյարովին, ինչու ես տանից աշխատում, արի քո աշխատավայր, քո աշխատասենյակ։ Նրան տրված հանձնարարությունն այսպիսին էր, հետագա իրադարձությունները հայտնի են, հայտարարեց Ասադովը, չհստակեցնելով սակայն, թե հատկապես որ իրադարձությունների մասին է խոսքը։ Ադրբեջանական կայքերից մեկի մինվալ ազի տեղեկություններով կառավարության նիստից անմիջապես հետո լրագրողները կապ են հաստատել Մամեդյարովի հետ, փորձելով նրանից մեկնաբանություն ստանալ Ալիևի հայտարարությունների արդիվ։ Իսեր Ալլահի, վերջացրեք, ինչ է, այլ հարցեր չունեք և ինչպես կարելի այսպիսի հարցեր տալ նման ժամանակահատվածում։ Վաղը զանգահարեք արտգործնախարարության խոսնակ Լեյլա Աբդուլայևային, նա կպատասխանի ձեր այդ հարցերին։ Գյունուն Սեսի կայքի լրագրողներին ասել է Մամեդյարովը։
Իդեպ Իլհամ Ալիևը քննադատել է նաև մեկ օր առաջ Բաքվի կենտրոնում ցույցերի մասնակիցներին, որ Հայաստանի դեմ պատերազմ սկսելու պահանջով մի պահ ներխուժել էին խորհրդարանի շենք։ Ալիևն ասել է, թե ճշտել է, ի տարբերություն մարդաշատ հավաքի, առաջնագից մեկնելու ցանկություն հայտնել է միայն 150 հոգի։ Այսօր Հայաստանի խորհրդարանում անդրադարձել են Ադրբեջանի ղեկավարի հայտարարություններին։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի համոզմամբ Ադրբեջանը խախտել է բոլոր հնարավոր միջազգային կոնվենցիաները, գնդակոծության ենթարկելով նաև Հայաստանի քաղաքացիական բնակչությանը։ Միրզոյանն ընդգծեց, արկերից մի քանիսն ընկել են տների վրա, վնասվել է նաև Այգեպարի մանկապարտեզը։ Այս ամենի մասին Հայաստանի արտգործնախարարությունը, ինչպես նաև ազգային ժողովը, պարբերաբար և մանրամասն տեղեկացնում են միջազգային գործընկերներին։ Ես իրադարձությունների մասին տեղեկացնող նամակներ եմ ուղարկել Եվրոպական պարլամենտի նախագահին, ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահին, ԵԽԽՎ նախագահին, ինչպես նաև ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովի մեր գործընկերներին։ Անդրադառնալով ՀԱՊ հայտարարությանը, Արարատ Միրզոյանն ասաց, որ այն ըստ էության խաղաղություն հաստատելու կոչեր էր պարունակում։ ՀԱՊ գործընկերներն ըստ Միրզոյանի տեղեկացված են, որ Հայաստանի զինված ուժերը լիովին վերահսկում են իրավիճակը և որևէ միջամտության կարիք չկա։ Պատասխանելով հարցին, թե որոնք են Ադրբեջանի կողմից ռազմական գործողություններ սկսելու պատճառը և ինչ նպատակ են դրանք հետապնդում, ազգային ժողովի նախագահն ասաց, թե տեսակետներ կան, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ուղությամբ Ադրբեջանի սադրիչ գործողությունների պատճառը այդ երկրի ներսում հասունացող ներքաղաքական խնդիրներն են, և Ադրբեջանի ղեկավարությունը այս կերպ փորձում է պարպել իրենց դեմ հասունացած հանրային դժգոհությունն ու այն ուղել հայերի դեմ։ Սա շատ հատկանշական է, որ այսօր իրին տեղ ունեցող գործողությունները նույնիսկ որևէ կերպ Արցախի չեն առնչվում, այլ հենց Հայաստանի Հանրապետության սահմանի ուղությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր մասնակցել է զոհված մայոր Գարուշ Համբարձումյանի հուղարկավորությանը։ Սա մեր ապրողներիս պատասխանատվության ժամն է, մեր հավաքական և մեզնից յուրաքանչյուրի պատասխանատվության ժամը։ Եվ մենք ամեն օր, ամեն աստծո օր պետք է մարզենք մեր միտքը, ամրացնենք մեր հոգին, մեր բազուկներն ու ոտքերը, որ ամուր կանգնենք այս հողի վրա, որը ամփոփում է Սարդարապատի հերոսներին, Արցախյան ազատամարտի հերոսներին, ապրիլյան պատերազմի հերոսներին։ Մենք պետք է ամուր կանգնենք այս հողի վրա, այնքան ու այնպես ամուր, ինչպես հենց այս պահին Տավուշի հողին ամուր կանգնած են մեր հերոս եղբայրները, ովքեր այսօր Մարտի դաշտում հայրենի հողը պաշտպանելիս խոսում են Սարդարապատի հերոսների, Արցախյան ազատամարտի հերոսների, ապրիլյան պատերազմի հերոսների անունից, և հպարտություն ու վստահություն են ներշնչում բոլորիս։ Այդ մարդիկ հայրենիք պետության առաջ իրենց պատասխանատվության ապահովման համար դրել են առավելագույնը, իրենց կյանքը, իրենց ընտանիքների խաղաղությունն ու երջանկությունը։ Եվ մեզնից յուրաքանչյուրը ամեն անգամ Եռաբլուրի մոտով անցնելիս, Ծիծեռնակաբերդի մոտով անցնելիս, Հայաստանի դրոշն ու զինանշանը տեսնելիս, օրհներգը լսելիս, ինքը իրեն հարց պիտի տա ու պատասխանի։ Իսկ ինչ եմ ես անում, որ Տավուշի կամ սահմանային այլ դիրքերում կանգնած հերոսների թիկունքը ամուր լինի, փամփշտակալը լիքը լինի, սպառազինությունը բավարար լինի, դուխը տեղը լինի, և այս հարցի պատասխանը մեզնի յուրաքանչյուրը պիտի տա ինքը իրեն և Աստծուն։ Միայն ինքը իրեն և Աստծուն, որովհետև միայն ինքդ քեզ հետ և Աստծո հետ խոսելիս է, որ չես կարող եղծել։ Եվ մեզնից յուրաքանչյուրի այս խոսակցությունից է կախված Համբարձումյան, Էլբակյան, Գաբրիելյան, Մաթևոսյան ընտանիքների, նահատակներ տված մեր մյուս ընտանիքների հոգում ավելի շատ ցավ կլինի, թե հանդարտություն, ավելի շատ ափսոսանք կլինի, թե հպարտություն։
Այսօր ադրբեջանական մարտական անօթաչու սարքի հարվածից վիրավորվել է Չինարի գյուղի բնակիչ մի տղամարդ, քիչ առաջ տեղեկացրեց Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Տավուշում սահմանային լարվածության մեկնարկիցի վեր քաղաքացիական բնակչության շրջանում տուժածների մասին տեղեկություններ մինչ այս պահը հայկական կողմը չէր հայտնել։ Կորոնավիրուսի հետ կապված վիճակին անդրադառնանք, Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի 554 նոր դեպք է արձանագրվել։ Անցկացված 2190 թեստերի 25%-ն է դրական եղել։ Մահվան դեպքերը 15-ն են, առողջացել են 583-ը։ Այս պահին գրեթե 11000 մարդ է բուժում ստանում։ Համավարակի մեկնարկից ի վեր կորոնավիրուսով հիվանդացել է ավելի քան 33000 հոգի։ Հայաստանին այժմ անհրաժեշտ է ամուր թիկունք, բայց կորոնավիրուսի տարածումը դեռ շարունակվում է։ Այսօր կառավարության նիստին արձանագրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս համատեքստում կրկին ուզում եմ մեր հայրենակիցներին կոչ անել պահպանել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, պարբերաբար ախտանել ձեռքերը, վերջին շաբաթվա ընթացքում առողջապահական համակարգի լարվածությունը որոշակիորեն թուլացել է և մենք վերլուծում ենք, որ այդ լարվածության թուլացումը կարող է կապված լինել միայն հակահամաճարակային գործողությունների և մասնավորապես դիմակների կրման ծավալների ընդլայնման հետ, ցավոք ոչ բոլորն են միջև այս պահը կրում դիմակներ և մեր կոչն է անպայման հետևել հակահամաճարակային կանոններին։ Անցած օրվա ընթացքում արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 554 նոր դեպք, արված 2190 թեստից, այսինքն դրական է եղել հետազոտությունների շուրջ 26%-ը։ Դրական լուրն այն է, որ առողջացել է ավելի շատ մարդ, քան վարակվել, հիվանդությունը հաղթահարել է 583 քաղաքացի, մահացել է 15 մարդ, ամենատարեցը 88, ամենաերիտասարդը 60 տարեկան քաղաքացիներ։ Բացի մահացած 63 տարեկան կնոջից մնացած 14-ն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Ծաններ ու ծայրահեղ ծաններ վիճակում են գտնվում 650 վարակագիր, 50 մարդ շնչում է արհեստական շնչառության սարքի օգնությամբ։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը կառավարության այսօրվա նիստում ասաց, որ վիճակը կառավարելի կայուն, բայց ծաններ է։ Նախարարն ընդգծեց, արդեն 4 օր է տանն ու այլ հիվանդանոցներում չկան հիվանդներ, որոնք սպասում են կորոնավիրուսային հիվանդանոցներ տեղափոխելու։ Ցավոք սրտի դեռ բացարձակ թվով բավական շատ դեպքեր են արձանագրվում և 554 թիվը իհարկե դա այն ցանկալի թիվը չէ, որ մենք ձգտում ենք ունենալ, սակայն համեմատական անցկացնելով մոտավորապես 2 շաբաթվա վաղեմության թվերի և իրավիճակի հետ, այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ առողջապահական համակարգի լարվածության մահճակալների ազատ լինելու և մեր քաղաքացիներին արագ և պատշաճ բուժօգնություն տրամադրել մասով մենք ունենք էական առաջընթաց։ Նաև թվի բացարձակ մեծ լինելը, բայց միևնույն ժամանակ կայուն լինելը, դա արդյունք է այն բոլոր հակահամաճարակային գործողությունների, որ կառավարությունը և ազգաբնակչությունը իրականացնում է այդ պարզ 3 գործողությունների հիմնականում, որ մենք նշում ենք, և հատկապես դիմակներ կրելու և սոցիալական հեռավորության։ Առողջապահության նախարարը նաև ասաց, որ դեռ հաջողվում է դիմագրավել մարտահրավերներին, նշելով, որ տարեց ու քրոնիկական հիվանդություն ունեցող քաղաքացիները դեռ մնում են որպես խոցելի խումբ։ Առ այսօր Հայաստանում 33559 մարդ վարակված է նոր կորոնավիրուսային հիվանդությամբ, 10832-ը փաստացի հիվանդանոցային բուժում են ստանում։ Մինչև այսօր առողջացել է 21931 մարդ, մահացել 607-ը։ Ողջ աշխարհում համավարակից ի վեր կորոնավիրուսի դեպքերի թիվը մոտենում է 14 միլիոնին, ավելի քան 8 միլիոնը ապակինվել են, 587000-ը մահացել, ակտիվ դեպքերի թիվը այժմ գրեթե 5 միլիոն է։ Իսպանիայի թագավորական ընտանիքը և երկրի կառավարությունը ողջ կազմով այսօր մասնակցել են կորոնավիրուսի զոհերի հիշատակին նվիրված պաշտոնական միջոցառման։ Այն կազմակերպվել էր Մադրիդի թագավորական պալատին հարող հրապարակում, բոլոր մասնակիցները դիմակներ էին կրում և զերծ էին մնում փոխադարձ ձեռք սեղմումներից։
Այս հարողությամբ Իսպանիայի իշխանությունները հարգանքի տուրք մատուցեցին կորոնավիրուսի համաճարակի հետևանքով մահացած ավելի քան 28,000 իսպանացիներին։ Իսպանիան կորոնավիրուսից ամենաշատ տուժած պետություններից է, մահացածների թվով այն 7-րդ տեղում է աշխարհում համաճարակի սկզբից վեր, այստեղ կորոնավիրուսի շուրջ 260,000 դեպք է արձանագրվել։ This day will forever be engraved in our memories. Չորեքշաբթի երեկոյան ավելի քան 100 մարդ է ձերբակալվել Մոսկվայի կենտրոնում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի պաշտոնավարման ժամկետների զրոյացման դեմ բողոքի ակցիայի ընթացքում։ Ոչ հավերժ Պուտինին, ակցիայի մասնակիցները բողոքում էին Ռուսաստանի սահմանադրության փոփոխությունների դեմ, փորձելով երթ անցկացնել Մոսկվայի կենտրոնական Տվերսկայա փողոցով։ Ինչ ջղայնացնում է Պուտինի կողմից իշխանության զավթումը, որը կառավարման ղեկին է արդեն 20 տարի, ինչ ջղայնացնում է ռուսաստանցիների կենսամակարդակը, ինձ ջղայնացնում է ժողովրդավարության բացակայությունը, նշում էր ցույցի մասնակիցներից մեկը։ Թուրքիայի անվտանգության ուժերի 7 աշխատակիցներ են զոհվել երկրի արևելքում Վանից ոչ հեռու տեղի ունեցած ավիավթարի հետևանքով, թուրքական ՆՏՎ հեռուստաընկերության տեղեկություններով։ Հետախուզական թռիչք իրականացնող օդանավը կործանվել է 3 ուշ երեկոյան, վթարի պատճառներն առայժմ չեն հստակեցվում։ Օդանավի կործանումից հաշված ժամեր անց Վանը ժամանել Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն։ Մեր որոնողական թիմերը վթարի վայր են հասել գիշերը ժամը 3-ին, այս պահին կարող ենք միայն ասել, որ օդանավը կործանվել է Արթոս լեռան ստորոտում, ծովի մակերևույթից շուրջ 670 մետր բարձրության վրա, հայտարում էր Թուրքիայի ներքին գործերի նախարարը։ Շրջանը, որտեղ տեղի է ունեցել ավիավթարը, առավելապես բնակեցված է քրդերով, այստեղ տարիներ շարունակ ակտիվորեն գործում են նաև քրդական բանվորական կուսակցության զինյալները։ Այսքանն էր այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք ժամը 18-ին։